Արփիմեդիան և Սպարողների ազգային ասոցիացիան ներկայացնում են։ Մոլորակի բնակչության անհանգստացնող կարևորագույն խնդիրներից է ջրային պաշարների մասնավորապես խմելու ջրի սակավությունը։ Բարև ձեզ, այս անգամ խոսելու ենք ջրի և դրա աղտոտվածության մասին։ Ջուրն ապրելու և արարելու կարևորագույն և անփոխարինելի միջոց է։ Հետևաբար մոլորակի վրա կյանքն ու զարգացումն առանց ջրի պարզապես անհնար է։ Երկրագնդի տարածքի ավելի քան 70%-ը ծածկված է ջրով, սակայն խմելու համար պիտանի է միայն դրա չնչին մասը, ըստ որոշ տվյալների ընդամենը 3%-ը։ Ընդ որում ցամաքի վրա ջուրը տեղաբաշխված է խիստ անհավասարաչափ։ Այսօր աշխարհի բնակչության ամեն վայրկյան աճող թվին զուգահեռ մեծանում է նաև այն մարդկանց թիվը, որոնք ստիպված են գոյատևել մաքուր խմելու ջրի ամենօրյա պակասի պայմաններում։ Հետևաբար ջրային ռեսուրսների ոչ ճիշտ ու ոչ խնայողաբար օգտագործումը լրջագույն վտանգ է ոչ միայն մարդու կենսամակարդակի, այլև երկրների տնտեսության զարգացման և շրջակա միջավայրի պահպանության համար։ Սիրով ներկայացնեմ մեր հյուրին, Կանաչ Հայաստան բնապահպանական կրթական հասարակական կազմակերպության նախագահ Թեմինե Ենոքյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ ես։ Սկսենք մեր երկրին հուզող հարցերից, ինչպիսին է Հայաստանում ջրերի վիճակ այսօր։ Նախագեք սկսենք հասկանալ, որ վիճակագրությունն ասում է, որ մոտավորապես Հայաստանում 70% ջրային պաշարների կորուստ ունենք։ Դա նշանակում է, որ մենք ջրային պաշարները նորմալ չեն կառավարում որպես պետություն, և շատ է խոսվում և ընդունված է Հայաստանյան հասարակության և պետական այրերի մոտ այն ձևակերպումները, որ Հայաստանը ջրերի երկիր է, որ մենք ցայտ աղբյուրներ ունենք, որ բոլոր սարերից արտադրվող ջուրը մաքուր է և անարատ է, և այնքան շատ է, որ մենք կարող ենք դա արտահանել, բայց արի ուտես, որ համայնքներ ունենք, որ ընդհանրապես ջուր չունեն, խմելու ջուր ընդհանրապես չունեն։ Այլ չեմ խոսում, որ եղած ողորմման ջուրը ամեն ամռան թեժ շրջանում, կնկատենք, որ տարբեր համայնքների բնակիչներ բողոքի ակցիաներ են իրականացնում, փակելով ճանապարհները, պահանջելով ուրեմն ողորմման ջուր, որովհետև այգիները չորանում են։ Սա խոսում են մասին, որ մենք ջրի կառավարումը արդյունավետ չենք իրականացնում, շատ տեղերում ուղղակի տվել ենք ինչ-որ կազմակերպության վերահսկողությանը, որը որ պատշաճ չի կատարում իր պարտականությունները, ասեմ ավելին, նաև այն պայմանագրերը, որոնք կնքված են եղել, դրանք չեն համապատասխանում այն ստանդարտներին, որոնք որ օրինակ կպաշտպաներ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերը։ Մենք տեսնում ենք, որ այդ պայմանագրի կետերը միշտ չէ, որ ծառայում են մեր երկրի քաղաքացիներին, և ամեն անգամ, երբ որ կա խնդիր, մենք բախվում ենք ուրեմն բողոքի ակցիաներին, որպես և լրագրող, և որպես հասարակական կազմակերպության անդամ, ես հաճախ եմ տեսնում, թե ամռան ամենաթեժ սեզոններին ինչպես է բնակչության միստվար զանգված պահանջում ողորմման ջուր։ Լայն հասկացությունը ընդհանրապես ջրային ոլորտը, որպես տեղեկություն և գիտությունը վաղուց հաստատել է, որ մարդու օրգանիզմի 72%-ը բաղկացած է ջրից, և մենք 3 օր ուղղակի ջուր չխմենք, կմահանանք։ Հետևաբար ջրային պաշարներին ջրին շատ զգուշ պետք է վերաբերվել և խնայողաբար օգտագործել է ջուրը, հասկանալով, որ անսպարտ չի, ոչ մի բան մեր մոլորակի վրա անսպարտ չի։ Որպեսզի համապատասխանի սանիտարի հիգենիկ պայմաններին, այն անցնում է մաքրման պրոցես։ Մեզ մոտ գիտենք, որ քլորացման եղանակն են օգտագործում։ Ինչքանով է սա անվնաս մեր առողջության համար։ Դրա մասով պետք է բժիշկները իհարկե ասեն այն նորմերը, որոնք որ ինչքան քլոր կարելի է ավելացնել ջրին։ Գիտենք, որ օրինակ Երևանի ջրի մատակարարում իրականացվում է Գառնի տարածքից և համարվում է ամենաարդյունավետ և մաքուր ջրային պաշարը, հա, խմելու համար։ Եվ պիտի ասել, որ երբ որ այդ նորմից շեղումներ են լինում, այո, դա վտանգավոր է օրգանիզմի համար, իսկ որոնք են շեղումները, այդ շատ հստակ պետք է իմանալ, որ տարածքում, որ ինչպես է սպասարկվում, ինչ անալիզների ենթարկել տվել տարածքի ջուրը, շեղումները հայտնաբերել և հասկանալ, արդյոք օրգանիզմի համար դա վտանգ ներկայացնում է, թե ոչ։ Հասկանալի է, որ վարակների հադեմ պայքարի քլորը, իսկ ինչքանով է ծանր մետաղները չեզոքացնում ջրի մեջ։ Դժվար ասել, այդ հարցը նայած ինչ ծանր մետաղը։ Մենք եթե վերցնենք ամբողջ Հայաստանի Հանրապետության մասշտաբը, ապա
շատ տարբեր տեղեր ունենք խնդիրներ, որտեղ որ կան հանքարդյունաբերական կենտրոններ, օրինակ Ալավերդիում, օրինակ Զանգեզուրի կոմբինատի շրջակայքը, Քաջերենի քաղաքը եւ ոչ միայն, օրինակ Գեղարքունիքի մարզը, այդ մարզերը որտեղ որ կա հանքարդյունաբերություն, այդտեղ ծանր մետաղներով աղտոտման ռիսկը շատ մեծ է եւ տարբեր հետազոտություններով հաստատվել է, նաեւ պետական մարմիններն են հաստատել, որ մեր քաղցրահամջրերը աղտոտվում են շատ տարբեր մետաղներով. Այդ հետազոտությունները առկա են, օրինակ Ալավերդիում իրականացվել են հետազոտություններ Արնիկա չեխական կազմակերպության կողմից, որը որ լաբորատոր հետազոտությունների արդյունքում ասել է, թե ինչ մետաղներ են առկա այդտեղ, եւ օրինակ ողորոքման ջրերի թեմայով առկա հետազոտություններից է շրջակամիջավայրի նախարարության եկից ՊՕԱԿ-ը իրականացրել է հետազոտություն, որտեղ որ վանադիումի նիտրատի եւ մի շարք այլ մետաղներով աղտոտված էր Մասրիկ գետը, Մասրիկը համարվում էր 5-րդ դասի աղտոտման ենթակա ջուր, այսինքն այդ գետով այդպիսի ջուր էր հոսում։ Ինչ վերաբերվում է օրինակ Ալավերդու տարածքից, մեր կոլեգաները հաճախ են նկարահանում կադրեր, որտեղ որ Աղթալայի ԼՀԿ-ն աղտոտում է վտակները, որոնք գալիս լցվում են Դեբետ գետ։ Դեբետը համարվում է բավականին աղտոտված գետ, որը հոսում է նաև Վրաստան եւ առաջացնում է մի անդրսահմանային խնդիրներ ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Այսինքն այս ջուրը օգտագործվում է ոռոգման համար եւ այն օգտագործվում է, այսինքն այս բերքը վաճառվում է ոչ միայն տեղում, այլ նաեւ ամբողջ տարածքում, այսինքն ամբողջ Հայաստան։ Այսինքն այդ խնդրի առաջ կանգնած ենք, վտանգի առաջ կանգնած է ոչ միայն տարածքի ժողովուրդ, այլ նաեւ ամբողջ ազգաբնակչությունը։ Այո, այսօրվա դրությամբ ասել, որ դա միայն մի փոքր համայնքի աղտոտման խնդիր է, դա կլինի անգրագետ մոտեցում, որովհետև յուրաքանչյուր ապրանք կարող է հասնել Երևան եւ Երևանից ոչ միայն Երևան, այլ Հայաստանի մյուս մարզեր։ Մենք գիտենք, որ օրինակ կարտոֆիլի արտադրությամբ են զբաղվում Գեղարքունիքի մարզի բնակիչները, ովքեր չի բացառվում, որ ոռոգում են նույն Մասրիկի գետից վերցված ջրով։ Եվ գիտենք, որ ջրային պաշարները այնպիսի թեմա է, որ կամ այնպիսի խնդիր է, որ չես կարող ասել ջուրը այս տարածքից գնաց, որ տարածք դուրս եկավ եւ ով վերցրեց այդ ջուրը, ինչպես ոռոգեց։ Այսօրվա դրությամբ մենք սննդի հետ կապված չունենք մակնշում, այսինքն մենք չգիտենք այդ ապրանքի որակը որտեղից է եւ ինչ ստանդարտների պիտի համապատասխանի, այլ բնակչությունը դիտարկում է միայն ապրանքի հասանելի արժեքը եւ հարմար գնով առնելու հավանականությունը։ Շատ հաճախ ինֆեկցիոն հիվանդությունների աղբյուր կարող է լինել հենց խմելու ջուրը, ինչի հետևանքները հատկապես լուրջ խնդիրներ կարող են առաջացնել երեխաների համար։ Ինչպես է սա կարգավորվում, այսինքն ինչպես ջուր սպառողը իմանա, որ ապահովագրված այս խնդիրներից։ Ես կոնկրետ մեկ օրինակ կարող եմ ասել, ծանոթներից մեկը այդ տվյալ օրինակի հիման վրա ապահովագրել է իրեն այլտեղից ընդհանրապես ջուր չի վերցնում եւ չի խմում։ Իրենց տարածաշրջանում վերցրել է բոլոր այն աղբյուրների ջրի փոքր հատված, հա 1 լիտր մինիմումը եւ անալիզեր հանձնել, պարզել է լավագույն ջրի աղբյուրը, որտեղ որ ինքը կարող է դրանից սնվել, եւ մարդ միայն այդտեղի ջրից է օգտվում։ Ես առաջարկում եմ մեր քաղաքացիներին որպես էֆեկտիվ միջոց նախ իրենց տնից կարող են ջուրը վերցնել եւ տանել անալիզին։ Լավ, մենք ունենք լաբորատորիայի արդյունքները, բայց դա ներկայացնելով ինչ արդյունքներ կստանանք, այսինքն շատ հաճախ ներկայացնում են արդյունքներ, ասում են, որ այս ջուրը օրինակ խմելուն համար պիտանի չէ, բայց արդյոք սա խնդրի լուծում է, այսինքն արդյոք դրանից հետո ինչ-որ բան փոխվելու է։ Տնտեսվարողը պիտի ապահովի, որովհետև մենք վճարում ենք ջրի համար կոնկրետ գին, եւ գիտենք նաեւ, որ ջրի արժեքը գինը փոփոխվեց։ Եվ մենք վճարում ենք բավականին թանկ գին ջրի համար։ Ես չեմ բացառում, որ հետագայում էլի լինեն թանկացումներ։ Հետևաբար բոլոր տեսակի ծառայությունների դիմաց, որ մենք վճարում ենք, պարտավոր ենք պահանջել որակել ծառայություն։ Դուք ունեցել եք այսպիսի փորձ, այսինքն արել եք լաբորատոր փորձարկում, ունեցել եք արդյունք, որը բացասական եղել, կամ ոչ այնքան բացասական, բայց լավը չի եղել ջուրը, եւ պահանջել եք եւ ստացել եք արդյունք։
Ես մեկ օրինակ կարամ ասել Աճենան գյուղի հետ կապված, որովհետև այնտեղ մասսայական ուրեմն երեխաների եւ ոչ միայն երեխաների մոտ աղտոտման խնդիր էր առաջացած, այսինքն օրգանիզմը կասերի թունավորման ռիսկի առաջ էր կանգնած, մարդկանց աղիքային խնդիրներ, ասենք խմբերով ինչ-որ հիվանդանոցներ էին դիմում մի քանի տարի առաջ, եւ այնտեղից ես ահազանգ եմ ստացել, որ մեր մոտ ջրի խնդիր կա, փորձել եմ բարձրացնել այդ խնդիրը հարցումներով, հաստատվել է, որ կա այո այնտեղ այդպիսի խնդիր, բայց պետական մարմինը, իդեմս թիմի օրինակ, չունի այն ֆինանսական ռեսուրսները, որը որ օրինակ կարողանար ապահովել այդ համանքի բնակիչների մաքուր ջուր ստանալու իրավունքը։ Սա խնդիր է, որովհետև գիտենք, որ Սովետ Միության ժամանակաշրջանում քաշված խողովակաշարերը բոլորը վնասված են, կամ գուցե ոչ բոլորը, բայց ոչ բոլոր համայնքներում են, որ որակյալ եւ անվնաս խողովակաշար կա, այսինքն որը որ ապահովում է ջրի հոսքը դեպի մարդկանց տներ։ Այդ խողովակների փտած կամ ոչ պիտանի լինելը նաև հանգեցնում է նրան, որ տարատեսակ մանրեներ կարող են հայտնվել այդ խողովակում։ Օրինակի համար սատկած կենդանիներ կարող են հայտնվել այդտեղ, կարող են արտաքին աշխարհի հետ շփման արդյունքում, այսինքն բնության մեջ, իրենք տարբեր մանրեներ են պարունակում, որոնք աղիքային խնդիրներ կարող են առաջացնել։ Աճանանում իմ իրականացրած ուսումնասիրության արդյունքները ցույց են տվել, որ այդ համայնքի բնակիչները ունեցել են այդպիսի խնդիրներ։ Համայնքն էլ ընդունում է, որ համայնքի ղեկավարությունը եւ ոչ միայն ընդունում են, որ կա այդպիսի խնդիր, բայց ֆինանսավորում չունեն, կամ ֆինանսական միջոցները կամ բյուջեն այնքան չի, որ թույլ տա, որ կիլոմետրերով սարերից եկող ջուրը նոր խողովակաշարով ապահովես մինչև համայնքի բնակիչ։ Դա խնդիր է այսօրվա դրությամբ։ Նաև ունենք տարածքներ, որ ընդհանրապես ջուր չունեն, ու չգիտես ինչ աղբյուրներից են մարդիկ օգտվում, այլ չեմ խոսում նրա մասին, այսինքն չկա պայմանագիր։ Եթե ադրենք Աճանանը գուցե ունի պայմանագիր, կամ Երևանի բնակիչը ունի պայմանագիր ջրի օգտագործման համար եւ վճարումա դրա համար, բայց համայնք կա, որ ընդհանրապես ջուր չունի, այսինքն ինքը գնում է ինչ-որ մի աղբյուրից լցնում է դույլերով ջուրա բերում ամեն տեսակի գործողության համար, սննդից միջև լողանալ։ Հասկանալի է, իսկ ինչ-որ բան արվում է, որպեսզի փոփոխվի իրավիճակը։ Մեր կազմակերպությունը հիմի փորձելու է իրականացնել մեկ հետաքրքիր հետազոտություն, հատկապես հետպատերազմյան ժամանակաշրջանում, որովհետև մեր ջրային պաշարների մեծ մասը կամ քիչ ամպագորգոր չհնչի, ինչ որ մի հատվածը հայտնվել է Ադրբեջանի վերահսկողության տակ, այսինքն մենք հարևան պետություններ լինելով հանդերձ ունենք շատ կոնկրետ կախվածություն մեկս մյուսից, հատկապես բնության եւ ջրային պաշարների տեսակետից բնություն սահմաններ չի ճանաչում, եւ հետեւաբար համայնքներ գիտեմ, որոնք որ եւ Սյունիքում եւ Գեղարքունիքի մարզում, որ ասենք նախաձեռնել են միջև պատերազմը ջուր քաշել են համայնքներ, որտեղ որ կար խնդիր, բայց քանի որ այդ ջրային պաշարները սկիզբ են առնում օրինակ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներից, նախընտրում են այդ տարածքի ջուրը չսպասարկել, այլ աղբյուրներ գտնել, որովհետև կա ռիսկ դրանք թունավորելու, այսինքն բնակչությունը եւ համայնքի ղեկավարությունը այս պահին ձեռնպահ են մնում այն տարածքներից, որոնք որ մտածում են ջուր բերել, այլևս չեն ուզում այդ տարածքներից ջուր բերել, բայց համայնքը մնացել է առանց ջուր, եւ մենք փորձելու ենք ուսումնասիրել հասկանալու համար, ինչ այլ ընտրանքը առաջարկում համայնքը, ղեկավարությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, տարբեր գերատեսչություններ, որոնք առկա են։ Մենք ունենք եւս մեկ տեսանյութ, այս անգամ ներկայացվող փաստերը ջրի մասին են։ Թեև երկիր մոլորակի 70%-ը ծածկված է ջրով, այդուհանդերձ այս հսկայական պաշարների 97%-ն անպիտան է խմելու համար։ Թթվածնից հետո մարդու համար ամենապահանջվածը ջուրն է, և ողջ կյանքի ընթացքում մարդը խմում է մոտ 35 տոննա ջուր։ Ի դեպ, մարդն առանց ջրի կարող է ապրել միայն 2-ից 3 օր։ Աշխարհում յուրաքանչյուր 10-րդ մարդը զրկված է մաքուր ջուր խմելու հնարավորությունից։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալներով աշխարհում ամենամաքուր ջուրն ունի Ֆինլանդիան, որին հաջորդում է Կանադան ու Նոր Զելանդիան։ Խոսենք քաղցրահամ ջրերից։ Ինչ պիտի անեն պետությունները եւ ինչ պիտի անեն քաղաքացիները, որպեսզի ջուրը ավելի նպատակային օգտագործվի եւ ինչքան հնարավոր է հետաձգվի դրա վերջնական սպառումը։ Նախ ռոկման ջրի մասին տարանջատենք խմելու ջուրը եւ ռոկման ջուրը, որովհետեւ ռոկման ջրի պարագայում մենք անպայման պետք է ունենանք կարդիականացված ջրային համակարգ, այսինքն այն ռոկման մեթոդները, որոնք որ գործում են Հայաստանի
grete 70 եւ ավել տոկոս համայնքներում դրանք պիտանի չեն, այսինքն հողի վրայով արվի միջոցով եկող ջուրը մեծ կորուստներ է տալիս, այսինքն միջև որ այգեգործը ստանում է ջուրը, որը որ իրեն տրամադրվում է, դրա մեծ տոկոսը ինքը կորցնում է, այսինքն ենթադրենք 4-5 կիլոմետր տարածք պետք է ջուրը կտրի հասնի միջև այգեգործին, դա մոտավորապես 3-4 ժամ կամ մի ամբողջ 5-6 ժամ անհրաժեշտ, որպեսզի ջրի օրինակ այդ լճակներից գոյացող ջուրը գա հասնի տնտեսվարողին. Ես սա խնդիր է, այսինքն եթե մենք ունենանք ողորոքման ջրի այնպիսի համակարգ, որը կստիպի քիչ կորուստներ ունենալ եւ կապահովի քիչ ջրային կորուստներով սպառում, ապա բավականին մեծ արդյունք կունենանք։ Դա մեկ, եւ երկրորդ, պետք է նշեմ, որ վերջերս որպես լավ նորություն, որ Հայաստանի կառավարությունը երկար ժամանակ էր փորձում էր ապահովել վեդիում ջրամբարի կառուցումը, այսինքն մենք անհրաժեշտություն ունենք ընդհանրապես ջուրը հավաքելու, ամբարելու եւ պիտանի արդյունավետ օգտագործման։ Այս դեպքում, այս պարագայում դրա լավագույն օրինակներից մեկը այդ փոքր ջրամբարների կառուցումն է Հայաստանի տարբեր համայնքներում, որոնք որ կարողանան օգտագործել այդ ջուրը, այլ ոչ թե լցնել ամբողջությամբ գետերը եւ որը որ կարահոսի եւ ասենք շատ ենք լսում, հա, բնակչությունից հետևալ մեղադրանքը պետության նկատմամբ, որ օրինակ Արփայի ջուրը ամբողջությամբ հոսում է գնում է Արաքս եւ Ադրբեջան, իսկ մեզանից ասենք շատ թանկ գնով է այդ ջուրը վերցնում, դրա համար չեք ապահովում համապատասխան հնարավորություններ, որպեսզի մարդը սպառի այդ ջուրը։ Սա ողորոքման ջրի վերաբերյալ, որպեսզի պիտանի լինի։ Նաեւ ունենք խնդիրներ, որ եթե կա տնտեսվարող ընկերություն, որը որ ծանր մետաղների հետ կապված գործունեությունը ծավալում, մենք խնդիր ունենք այդ ծանր մետաղները մաքսիմալ մաքրելու։ Նորմերը պիտի նորմերին համապատասխանեն, սակայն խնդիր կա այսօրվա դրությամբ, հաճախ ենք տեսնում, որ տնտեսվարողները, ոչ բարեխիղճ տնտեսվարողների մասն եմ խոսում, հաճախ են լրագրողների աչքից զատ, բնապահպանների աչքից զատ ոչանքները ուղիղ լցնում, օրինակ Արաքս գետ, ես անգամ ունեմ տեսանյութեր նկարահանած Արաքս գետում, ինչպես է ագրակի կոմբինատը, պարբերաբար պոչանքը առանց որևէ ֆիլտրման, ուրեմն ասֆալտի տակով խողովակ է տեղադրված եւ այդ ամբողջը լցվում է Արաքս գետ, եւ մեր գներեք ճակերտների մեջ հայրենասեր ռուս գործարարը բացատրում է դա հետևալ կերպ, որ դա Հայաստանի Հանրապետության սահմաններում չի դա իրականացվում, հետևաբար մենք չենք աղտոտում Հայաստանի Հանրապետությունը, մինչդեռ Արաքսից գնացող եւ օգտվող ջրի պաշարները օգտագործում են հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ամենամոտ գտնվող գյուղեր կան, որոնք որ մեղրի հատվածում օգտագործում են այդ ջուրը։ Այսինքն ողորմման համար օգտագործվում է։ Իհարկե օգտագործվում է, մինչև Ադրբեջան հասնի, միգուցե եւ ինքը ֆիլտրվի, մաքրվի ընթացքում, բայց առաջինը թունավորվում են կներեք այս ձևակերպման համար, բայց վտանգ է ներկայացնում այդ ջուրը հատկապես այն համայնքի բնակիչների համար, որոնք որ օգտագործում են իրենց այգիները ողորոքելիս։ Իսկ գիտենք, որ մեղրից մեզ մոտ է գալիս շատ տարբեր տեսակի սննդամթերք։ Նշեցինք, որ ոչ միայն այս տեղանքի բնակչությունն է օգտվում այս բերքից, այլ նաև ամբողջ ազգաբնակչությունը, ինչը նշանակում է, որ բոլորս ենք վտանգված։ Այո, արքայախնձոր կամ, չգիտեմ, նուր կամ, ինչ ասեմ, թուս, բոլորը սիրում ենք, ուտում ենք, եւ ոչ մեկ չգիտի այդ մթերքի բովանդակությունը, այսպես ասած, հատկապես ծանր մետաղների տեսակետից, դա շատ լուրջ խնդիր է իրականում։ Քանի չենք ուսումնասիրել եւ պատկերացրեք, մի օր ուսումնասիրենք եւ մենք շատ հետաքրքիր պատկեր ունենանք, հա, դա պետքա պետությունը անի։ Առողջապահության նախարարությունը պետք է նորմերը դնի եւ հասկանա առողջության համար ինչն է վտանգավոր եւ ինչ ձեւ պետք է լինի այդ սննդամթերքը։ Ի դեպ սրա մասին խոսվում է, որ շատ հաճախ արտերկրից գալիս են փորձագետներ, մասնագետներ եւ փորձանմուշներ են վերցնում հասկանալու համար, թե ինչ վիճակում է, այսինքն բերքը, ջուրը, ոչամբարների այդ տարածքում գտնվող բերքից, անասուններից, նաեւ մարդկանցից, եւ այստեղ քաղցկեղով հիվանդների բավականին մեծ
աճեն գրանցում։ Ինչպես են արձագանքում սրան ԱԻՆ-ը եւ առողջապահության նախարարությունը։ Շատ կարևոր հարց եք տալիս, որովհետեւ առողջապահության նախարարությունը շրջակա միջավայրի նախարարությունը եւ ինչպես նաեւ ԱԻՆ-ը մի քանի անգամ եկել են այս տեսակ քննարկումների։ Ուրեմն շրջակա միջավայրի նախարարության աշխատակիցը այս իրավիճակին արձագանքեց հետեւյալ կերպ. Իսկ ինչ պետք է անենք։ Պետական մարմին իրենք են, բայց իրենք են հարցուղում հասարակությանը, թե ինչ պետք է իրենք անեն։ Սա առողջ կամ ասեմ պատասխանատու պետական մարմնի աշխատակցի վարկագից չի։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչը ներկայացրեց հետևյալ պատկերը, որ իրենք մշակում են միջազգային ստանդարտների նորմերին համապատասխան, ԱՀԿ-ն ինչպեսին կասի, առողջապահության համաշխարհային կազմակերպության մասին եմ խոսում, կան նորմեր, որոնք որ այսինքն ծանր մետաղների պարունակության որ չափականակն ընդունելի եւ որ չափականակն անընդունելի, որպեսզի քաղաքացին հասկանա, թե այդ ստանդամթերքը արժե ուտել, թե չուտել, կամ քաղցկեղի հետ կապված, հա, պատճառահետևանքային կապերի մասին խոսելը այսօր Հայաստանում բավականին բարդ է, որովհետև պետական ինստիտուտները տարիներ շարունակ չեն հավաքագրել նման տվյալներ, իսկ քաղցկեղի պատճառահետևանքային կապերի մասին ապացույցներ ունենալով միայն կարող ասպանդումներ անել, որ այ օրինակ պոչամբարները, հանքերը ունեն կոնկրետ ազդեցություն մարդու առողջության վրա։ Տնտեսվարողները, քանի չունեն իրենց առջև դրված այդպիսի փաստեր, միշտ կարող են ասել, մենք կապ չունենք դրա հետ, եւ մենք ամեն ինչ նորմալ անում ենք, նորմալը որն է, այդ տնտեսվարողի բարեխղճության վրա թողնված ձևակերպումը կներեք։ Կցանկանայի նաեւ մի փոքր խոսել Սևանի, Սևանա լճի մասին, ինչպիսին է վիճակը։ Սևանում գիտենք, որ 2 տարուց ավել է նախկին նախարար Էրիկ Գրիգորյանը, եթե հիշում եք, ցուցակ հրապարակեց, թե մոտավորապես 1700-ից 800 շինություն պետք է քանդվի, որպեսզի Սևանի մակարդակը բարձրանա եւ ճահճացումը հնարավոր լինի կանխել։ Ինչ ընթացքի մեջ է, չգիտեմ, որովհետեւ պետական մարմինները հաճախ են հրապարակում ինչ որ լուսանկարներ, որ այս մի փոքր շինությունը քանդվեց, այն մյուս, չգիտեմ, մաքրման ինչ որ բան տեղադրեցին եւ այլն։ Սևանա լճի ափին կան բազմաթիվ դղյակներ, որոնք հենց ափին են կառուցված, եւ Սևանա լճի մակարդակը բարձրացնելու պարագայում այս տարածքները եւ շինությունները կմնան ջրի տակ։ Հետևաբար շատ կոնկրետ հետևողական աշխատանք պիտի տարվի պետական մարմնի տված խոստումների եւ արած գործողությունների վերաբերյալ։ Գիտենք, որ լավագույնս դրան բնութագրող եւ բացահայտող ֆիլմ կա, Սևան, Սևանա լիճ, Էկովեթինգ, այդպես է կոչվում, մեր գործընկերներից Արման Սուլեյմանյանի ֆիլմն է, որը ամբողջությամբ բացահայտել եւ նկարահանել է ինչ է Սևանը իրենից ներկայացնում։ Մենք գիտենք, որ Սևանա լիճը Կովկասում գտնվող ամենամեծ պաշարներից մեկն է, քաղցրահամ ջրերի պաշարներից մեկն է, որը կարելի է խմել։ Ամբողջ աշխարհը ջրի խնդիր ունի այսօրվա դրությամբ, իսկ մենք այսպիսի պաշար ունենք, որի նկատմամբ շատ հանցագործ վարկագիծ ենք դրսևորում։ Կա անդառնալիության կետ, որի անցնելու պարագայում այլևս հնարավոր չի լինի ոչ մի բան փրկել։ Գիտենք, որ օրինակ Կեչուտի ջրամբարից Արփա Սևան թունելով միշտ ջուրա մատակարարվեց Սևան, Սևանը փրկելու համար։ Դա սովետական ժամանակաշրջանից եւ նոր անկախ Հայաստանի այդ մինչեւ 2005-6 թվականները կառուցվել է այդ թունելը այդ նպատակով եւ ժողովրդմանը հանձնվել, բայց արի ուտես, որ Որոտան Արփա հատվածում գտնվող թունելը չի գործում, Սպանդարյանի ջրամբարի ջուր չի գնում Կեչուտի ջրամբար, իսկ Կեչուտի ջրամբարից ընդհանուր ինչ որ հոսում է Սևան շատ քիչ քանակությամբ։ Մենք ունենք նաև հեկերի շատ լուրջ խնդիր, որովհետև դա հիմնական Եղեգիսի, գիտեք երևի, որ ուրեմն Կեչուտի ջրամբարից ջուրը հոսում է, Եղեգիսով անցնում է դեպի Սևան, բայց այդ ընթացքում Եղեգիսի վրա 19 հատ հեկ կա կառուցված եւ տնտեսվարողները նաև հոսանք են ստանում, այսինքն այն ջուրը, որ պետք է գնա Սևան, հիմնականում հիմի օգտագործվում է հեկերի օգտագործման, հա, շահագործման համար։ Դա նույնպես շատ լուրջ խնդիր է։ Ունենք 40% ծանրաբեռնվածություն Եղեգիս գետի վրա։ Դա ես ասում եմ շրջակա միջավայրի նախարարության համապատասխան վարչության պետի դրամադրած տեղեկությունների հիման վրա։ Այսինքն ինչ կարող ենք անել այսօր, որպեսզի վաղը խնդիր չունենանք։
Մենք պետք է թոթափենք հատկապես մեր գետերը, որոնք որ բավական լուրջ ծանրաբեռնվածություն ունեն, հատկապես եթե հնարավորություն ունենք գոնե այնպիսի տարածներում, որը օրինակ գյուղատնտեսական հողեր չեն, այլ ուրիշ կատեգորիայի հողեր են, որոնք կարելի է արևային կայաններ օրինակ կառուցել եւ էլեկտրաէներգիա ստանալ այդ ճանապարհով, գետերը հանգիստ թողալ քիչ թե շատ։ Սա մեկ, երկրորդ, մաքրել օրինակ այդ բոլոր Սևան մտնող առուները, չգիտեմ, փոքր գետերը, մեծ գետերը ամբողջությամբ են, ինչ որ լցվում է Սևան, դրանք պետք է անպայման ֆիլտրման ենթարկվեն, դա երկրորդ։ Մենք պետք է շատ լուրջ վերահսկողություն սահմանենք եւ պետությունը, ես ասելով մենք, ի նկատի չունեմ միայն հասարակությանը, որովհետեւ կարևորագույն ֆունկցիա է կատարում այս դեպքում պետական մարմինը, պետք է վերահսկողություն սահմանի բոլոր այն տնտեսվարողների, հանքարդյունաբերողների նկատմամբ, որոնք որ անբարեխիղճ վարքագիծ են դրսևորում եւ պոչանքը ամբողջությամբ լցնում են գետերը։ Ես կարծում եմ, որ մենք տուգանքների չափերը պետք է անհամեմատ մեծացնենք, 200 000 դրամը դա գումար չի։ Համաձայնում։ Շնորհակալություն հետաքրքրեցի համար։ Հայաստանի համար ջրի արդյունավետ կառավարումն ունի նաև ռազմավարական նշանակություն։ Խնայենք այն։ Բնության այս հրաշքից բաժին հանենք նաև մեր հաջորդ սերունդներին։ Կհանդիպենք։